Իսկ Կտրիճ Ներսիսյանը ունի դուստր։ Ավարտեք։ Վերջացրեք։ Դմփդմփոցը այդ փաստը չի կարա ջնջի, հասկանում եք, Կտրիճ Ներսիսյանը աղջիկ ունի։ Վերջ։ Խնդրում եմ դմդմփացնեն նրանք, ովքեր չգիտեն եւ չգիտեն, որ Կտրիճ Ներսիսյանը ունի աղջիկ։ Հա։ Ապացուցվեց ակնհայտը, մարդիկ ճշմարտության հետ պրոբլեմ ունեն։ Պարոն Մանուկյան, լռեք մի հատ։ Լռեք մի հատ։ Կտրիճ Ներսիսյանը պետք է հանգիստ թողի վերափառին։ Ավարտեք։ Այսինքն, եթե ձեզ համար սիրուհի ունեցող վեհափառը նորմալ է, ինձ համար որպես Հայաստանյաց Առաքելական Սուրբ Եկեղեցու հետևորդ դա սրբապղծություն է։ Պիղծ է ձեր վեհափառը, պիղծ է։ Լռեք, լռեք, ներողություն, ավարտվեց այս հարցը։ Այսինքն, եթե դուք խնդիր չունեք, որ մայր աթոռում նստած մարդը սեռական կյանք ունի, դմդմփացրեք ինչքան ուզում եք, դմդմփացրեք։ Պարոն Մանուկյան, ես ձեզ նախազգուշացնում եմ։ Ես ինչքան գիտեմ, երեխա ունենալու ուրիշ մեթոդներ, նույնիսկ եկեղեցում չկան, երեխա ունենալու մի մեթոդ կա, այդ սեռական հարաբերություններն են։ Դե կարող է էկոյով է, բան, կուսակրոնություն, եւ ընդ որում, ես կարծում եմ, որ բոլոր այդ գիծը հատած հոգևորականները պետք է հեռանան հոգևոր, ամենայն հարգանքով, ես չեմ դատապարտում ոչ մեկին, բայց իրենք կատարել են իրենց ընտրությունը, թող տեղափոխվեն աշխարհի։